Գիտեք, այսօր եկեղեցին տոնում է ամեն կիրակին իր անուն ունի և այսօրվա կիրակի անունը կոչվում է կանաչ կիրակի կամ աշխարհամատրան են, հա, ասում ժողովրդական լեզվի մեջ շատ այսպես եկել։ Առաջի մատուրի ձևավորումն էր վերնատանը և եկեղեցին նշում առաջի այդ եկեղեցու տոնը, հա, որ առաքյալները հավաքված այդպես աղոտք էին անում վերնատանը և կարծես թե եկեղեցին այսպես սկսվեց ձևավորվել, դրա համար այս կանաչությունը որպես նոր ծաղկունք, հա, նոր ծաղկունք է խորհրդանշում։ Սրա առաջվա կիրակին կրկնազատիկը կոչվում էր կարմիր կիրակի և այսպես հարության տոնից հետո ամեն կիրակիներ այդպես անուններ ունեն, փառք Աստծո այս բանի համար, և մենք միշտ իրար ողջունում ենք Քրիստոս հարյավ իմեռելոց մինչև մեր տիրոջ համբարձումը, մենք կարող ենք իրար այսպես ողջունել, այս բարի լուրը, հարության բարի լուրը բոլորին փոխանցենք սիրելիներ։ Իրոք ցնծության օրեր ենք ապրում, եթե մենք նայում ենք հոգով, եթե մենք նայում ենք մեր տիրոջը, եթե մենք նայում ենք խաչին, եթե մենք նայում ենք Աստծո խոսքին, բայց աշխարհին նայելով մենք կտխրենք, որովհետև այս աշխարհը նեղություններ ունի, դժվարություններ ունի, չարչարանքներ, տառապանքներ, բայց Քրիստոսի սիրով, ոնց որ այսօր երգեցինք, Քրիստոսի սերն այն շարժիչը, այն ուժը, որ մեզ զորացնում է ամեն դժվարությունների մեջ, որ մենք հաղթող լինենք, սիրելիներ։ Այսօրվա ճիշտ ասած այս փոքրիկ պատգամը վերնագրել եմ, ինչու ենք դեռ ապրում, ինչու ենք մենք դեռ ապրում, սիրելիներ։ Աստված, երբ որ ստեղծեց երկինքը, երկիրը և դրախտը դրեց, և դրախտի մեջ դրեց ստեղծած մարդուն, Ադամին և Եվային, չէ, ինչ էր ասել, այս ծառի բոլոր պտուղներից կարող եք ուտել, բայց չարի և բարու գիտության ծառից չուտեք, այն օրը, որ ուտեք, կմեռնեք։ Եվ մենք լավ գիտենք, որ իրենք կերան, բայց տեսնում ենք ինչու չմեռան, այո, իրանք մահացան, բայց իրականում չմահացան ֆիզիկապես, որովհետև Աստված զոհ արեց սիրելիներ, և այդ զոհի միջոցով իրանք կյանք ստացան, բայց մահը, որ իրանք ժառանգեցին, սկսեց այս նյութական մարմնի վրա մահը սկսեց դանդաղ ներգործել, ժամանակ ունեցան ապաշխարելու։ Եվ այսօր էլ մեր համար, սիրելիներ, Աստծո կատարած զոհը, Քրիստոսը, որ խաչի վրա իմ և ձեր, մեր բոլորի ամբողջ աշխարհի համար, որպես Աստված փրկագին տվեց, այդ խաչի վրա մեր փրկությունը կատարեց Տերը, որ մենք կյանք ունենանք, որովհետև մենք պետք է մահանայինք, բայց Քրիստոսը մեր փոխարեն մահացավ, և այդ կյանքը տվեց մեզ, որ մենք ապրենք, բայց այս կյանքը այսօր տեսնենք մենք ոնց պետք է ապրենք, և այս կյանքը Աստված ինչի համար տվեց։ Այսօր բոլորս էլ պարզ է, որ մի օր գալու է պետք է մեռնենք, շատ-շատ 70-80 տարի, չէ, Աստծո խոսքը ասում է, տեսեք, բոլորիս մեջ այդ մահը դանդաղ ներգործում է։ Եվ այս երկրավոր կյանքի ընթացքը, նպատակը սա է, որ մենք հասցնենք ճանաչենք մեր կյանքին, մեր տիրոջը, կյանք պարգևողին, հասցնենք դարձի գանք, ապաշխարենք։ Ուզում եմ կարդալ Ռոմեացիների թղթից, երկրորդ գլուխ, առաջի համարից, սիրելիներ, Տերը ասում է, Պողոս առաքյալը Ռոմեացիների թղթում ասում է հետևյալը. «Ուստի արդարացում չես ունենալու, ով մարդ, որ դատում ես, որովհետև ինչով ընկերոջդ դատում ես, ինքդ քեզ ես դատապարտում, քանի որ դու էլ նույնն ես գործում, ինչով որ դատում ես. Գիտենք, որ Աստծո դատաստանը ճշմարտությամբ է գործադրվում նրանց վրա, ովքեր այսպեսի բաներ են գործում. Արդ ով մարդ, որ դատում ես նրանց, ովքեր այդպիսի բաներ են գործում, և դու էլ նույնն ես գործում, կարծում ես, խույս ես տալու Աստծո դատաստանից, թե արհամարում ես նրա անսահման բարությունը, ներողամտությունն ու համբերությունը, չգիտես, որ Աստծո բարությունը քեզ ապաշխարության է տանում, սակայն քո կարծրասրտությամբ ու չզղճացող սրտով բարկություն ես դիզում ինքդ քեզ վրա բարկության ու Աստծո արդար դատաստանի հայտնության օրվա համար. Աստված կհատուցի յուրաքանչյուրին նրա գործերի համաձայն,
հավիտենական կյանք նրանց, ովքեր բարի գործերի մեջ հարատևելով, փառք, պատիվ ու անսահմանություն են փնտրում, իսկ բարկություն և զայրույթ նրանց, ովքեր հակառակությունից տարված ճշմարտության դեմ ապստամբ և անիրավության հետևից գնացող են։ Ես ուզում եմ այս խոսքի մեջ եւս մեկ անգամ ընթերցել 4-րդ տունը, ասում է, թե արհամարում ես նրա անսահման բարությունը, ներողամտությունը, համբերությունը, չգիտես, որ Աստծո բարությունը քեզ տանում է ապաշխարության։ Ահա թե, սիրելիներ, մենք ամեն օր, որ ապրում ենք, մեզ թվում է հենց այնպես ենք ապրում։ Սա Աստծո բարությունն է, որ մենք լուսացնում ենք ամեն օրը։ Բայց այս բարությունը մեր վրա է հասնում և մենք լուսացնում ենք այս օրը, մի բան ունենք անելու։ Աստծո քաղցրությունն ու բարությունը, ասում է, մեզ ուր պետք է տանի ապաշխարության։ Ահա թե ինչու ենք մենք ապրում, սիրելիներ, առաջի բանը սա է, որ մենք ամեն օր, երբ որ արթնանում ենք, հասկանանք, որ ամեն օր կարիք ունենք ապաշխարելու։ Ես չեմ խոսում այն ապաշխարության մասին, այն դարձի մասին, որ մեկ անգամ մենք նվիրվեցինք, եկանք Աստծուն, ես խոսում եմ, որ մենք ամեն օր կարիք ունենք ապաշխարելու, խոսում եմ ապաշխարության խորհրդի մասին, խոսում եմ, որ երբ որ մենք չար բան ենք անում, անկասկած պետք է դարձ ունենանք, սիրելիներ։ Հավատացեք, միակ պատճառը, որ խոչընդոտ է մեր և Աստծո միջև, սա մեր չզղջացող սիրտն է։ Չեմ պատկերացնում ըտենց մի հատ երեխայի, և ամեն մեկս էլ երևի այդպես երեխեք ենք եղել, չէ, և շատ երեխաներ էլ այսօր կան, երբ որ որպես երեխա չարություն ենք անում, ի՞նչ ենք անում, համարձակարում ենք գնանք մեր հորն ու մոր դեմքին նայենք, չէ, թաքնվում ենք մաղճակալի տակ, փախնում ենք, հենց աշկերը գցում ա մեր վրա, փախցնում ենք մեր աշկերը, որ ինչա չնայի, մանավանդ մեր հայ մամաները դաստիարակելու լավ ձև ունեին, առաջինը չէին խոսում, մի հատ աշկերը սենց մեծացնում էին, այսինքն էս ինչ արեցիր, եթե էդ էլ չէր անցնում, նոր գնում էր ֆիզիկական ուժը։ Բայց ինչևից է, սիրելիներ, մենք ինչ ենք անում, փախնում ենք մեր ծնողների դեմքից, բայց մի բան կա, որ մեր ծնողների ցասում իջեցնում է, որն է, երբ որ մենք մեր մեջից համարձակություն ենք ունենում ինչ անելու, վերադառնալու, գլուխներս կախ, մամ ջան կներես, պապ ջան կներես, կամ ում որ նեղացրել ենք, ներողություն ենք խնդրում, սա է մեզ փրկում այդ ցասումից։ Ճիշտ Աստծո պարագան է, սիրելիներ, մենք պետք է հիշենք, որ ապաշխարությունը շատ կարևոր է մեր համար, որ Աստծուն մենք հաճելի լինենք մենակ այս ճանապարով, ուրիշ ոչ մի ճանապար չկա Աստծուն ներումը, որ մեր վրա բերենք, սիրելիներ։ Եվ ինչ է ապաշխարությունը իրականում, ամենաառաջինը սա զղջալ։ Սոդոմ Գոմորի պատմությունը լավ գիտեք բոլորդ, երբ որ կարդում ենք, ես շատ զարմացա, մի հետաքրքիր տողեր է գրված այնտեղ։ Երբ որ հրեշտակները դուրս եկան Ղովտի տնից, ասում է, հարվածեցին այդ ժողովուրդը, որ հավաքվել էր, որ այդ Ղովտի հյուրերի հետ պետք է լիներ, ասում է, նրանք կուրացան։ Գիտեք, երբ որ մարդը չար բան է ուզում անի, մի հատ ապտակում ես, խփում ես, կարծես թե ցավից ազդվում, սթափվում է, և ոնց որ խելոքան է, այլևս քայլ չանի։ Բայց տեսեք, այս պարագայում զարմանալի բան է գրված, ասում է, երբ որ հարվածեց կուրությամբ, ասում է, այդպես կուրությամբ ընկած նորից դուրն էին ման գալիս, չէին խրատվել։ Ուրեմն, շատ կարևոր է նախ մեղքի համար մենք զղջանք։ Այսօր շատ քրիստոնյաներ չեն զղջում, սիրելիներ, ես էլ այդ դրանց մեջ լինելով։ Աստված մեր քրոջ եղբոր միջոցով է մեղքը ցույց տալիս, չենք զղջում։ Աստված անձամբ է իր խոսքի միջոցով մեր հետ խոսում, չենք զղջում։ Աստված շատերիս այդ տարբեր դեպքերով, իրավիճակներով է խոսում, չենք զղջում։ Աստված մեր ծնողների բերանով է մեր հետ խոսում, չենք զղջում։ Ու այսպես շատ-շատ դեպքերով։ Եվ տեսնում ենք, որ մեղքը կարա մեր ուղեղը անջատի, մեղքը կարա մեզ բթացնի, կարա մեզ բռնի, որ մենք չհասկանանք ինչ ասա, որ մենք չզղջանք։ Երբ որ մարդը սկսում է զղջել, զղջալ, զղջալուց հետո ինչն է հաջորդում, խոստովանությունը։ Երբ որ չար բան եմ արել, զղջում եմ, վերադառնում եմ մորս մոտ։
մերս նայումա, ինչին ասպասում, որ ես բերանս բացեմ, ասեմ կներես, էլ չեմ անի։ Աստված էլ ասպասում, գիտեք, շատերը ասում են, բայց չէ, որ աստված ամենագետ է, մեկը գիտի, որ ես ներեգություն կխնդրեմ, կամ գիտի, որ ես կարիք ունեմ, էլ ինչ կարիք կա խնդրելու։ Գիտեք, սա մեր համար է պետք, որ մեր ականջներն էլ լսեն, որ մենք մեղավոր մարդ ենք։ Սա մեր համար է պետք, որ մենք խոնարհվենք մեր ծնողների առաջ, մեր առաջի առաջ, որ հասկանանք, թե ով ումից է եկել։ Եվ սա խոնարհությունը նորից եմ կրկնում, երբ որ մենք կարողանում ենք անկեղծ մեր սխալը ընդունել։ Հաջորդը ի՞նչ է լինում, մենք գիտակցում ենք, զղջում ենք մեր արածը, չէ, խոստովանում ենք, ի՞նչ պետք է անեմ հաջորդը, վարքս պետք է փոխեմ։ Քրիստոնեական իրական ապաշխարությունը սա է, պարզ բաներ է սիրելիներ, պարզ, շատ պարզ, բայց մենք շատ հաճախ այս պարզ քայլերի մեջ ինչ ենք լինում, սայթակում ենք, մնում ենք մեղավոր, ասում եմ մեղքը դռանդ մոտ է այդ տղա, խոստովանի, չէ, ինչ ունի, սիրտը քարացրել է Կայենը, ինչ արեց, չար բան է արել, և տեսանք պատիժը վրա հասավ, և ամենքիս վրա կար այս պատիժը հասնի, բայց տիրոջ խոսքը ինչ ասում, Աստծո քաղցրությունը, բարությունը մեզ պետք է տանի ապաշխարության։ Մենք ամեն օր ապրելով չմտածենք, այս օրն էլ գլորեցինք, բայց մենք մտածում ենք արդյոք սիրելիներ, այս օրը ես կարողացա Աստծուն արժանի ձևով ապաշխարությամբ մոտենամ։ Կան իմ կյանքի մեջ բաներ, որ խանգարում են իմ տիրոջ հետ հարաբերության մեջ։ Այո, բոլորիս կյանքի մեջ կա, և մենք պետք է քայլ անենք, որ այդ խանգարող բաները քայլ-քայլ Աստծո առաջ խոստովանելով հրաժարվենք այս բաներից, սիրելիներ։ Եվ Աստծո բարությունը ինչ չանենք, չչարաշահենք։ Դարձյալ վերադառնամ երեխաներին։ Ինչ է լինում, երեխաներ կան, բռնացնում են, չէ՞, ծնողների տամարը։ Ահա, ոչինչ, հեսա որ ներեգություն խնդրեմ, մեկը մամաս չի ծեցի, անգիր արած բաներ գիտի։ Բայց մի օր էլ ընես չարիքը անում, այդ ներեգությունն է չի փրկում իրան, տուր թե կտաս, մի հատ ապտակ է գալիս։ Եվ ես էլ ա լավ ապտակ, ավելի խորը սթափվում ենք։ Ես այդպիսի մարդ եմ եղել, սիրելիներ։ Ես այդ ձևի մարդ եմ եղել իմ կյանքի մեջ, Աստված ֆիզիկապես է ինձ խրատել։ Դեպքեր ա եղել կյանքիս մեջ, ապտակներ եմ ստացել, ու Աստված ասել ա, դե խելոք մնա, դե փոխի կյանքդ, նորոքի կյանքդ, հերիքը այդ ճանապարհով գնաս։ Ձեր հետ չգիտեմ ոնց ա խոսացել, իմ հետ և այդպես ա խոսել, և այնպես, ամեն մեկս պետք ա բաց լինենք և հասկանանք, Աստված ոնց ա մեր հետ խոսում, սիրելիներ։ Ուրեմն, եկեք ինձանից սկսած, մենք հասկանանք, որ ինչու ենք մենք այսօր ապրում, Աստված մեզ կյանք ա տվել, եվս մեկ օր մեր սխալներից ազատվելու, Եվս մեկ օր ապաշխարելու, ապաշխարության արժանի պտուղներ բերելու, սիրելիներ։ Եվ իրական ապաշխարությունը մտքի վարքագիծը և մտովի, և վարվեցողության մեջ ամեն տեղ պետք է փոխվի, սա է իրական ապաշխարությունը։ Ապաշխարությունը զուտ մենակ խոսք չի, որ ասեմ կներես, նեղացրեցի քեզ, բայց հետո սրտիս մեջ ամեն տեսնելուց ասեմ, լավ, հեսա սպասի տես հարցերդ ոնց եմ լուծում, չէ, սա ապաշխարություն չի։ Կներես, լիարժեք պետք է թողնենք, որովհետև եթե մենք կիսատ մարդուններ ենք, հայրմերը ոնց ենք աղոթում, ների մեզ այնպես Տեր, ինչպես ես եմ ներում ինձ պարտքեղողին, եթե ես կներեք կիսատ եմ ներում դիմացինիս, Աստված էլ ինձ կիսատ կների։ Մեր քույրերից մեկը, իմանալով այս հանգամանքը, տարիներ աղոթել է հայրմերը, փոխած աղոթ է, ասել է, դու ինձ ընեց մի ների, ոնց որ ես եմ ներում, էլի, տենց մի ների, դու ինձ լիարժեք ների, բայց մին է ես, որ կիսատ պրատ եմ մարդկանց ներում, տենց բան չկա, հայրմեր աղոթքը չի փոխվում, սիրելիներ, մենք պետք է փոխենք, մենք պետք է փոխվենք, բայց շատ հաճախ ինչ ենք անում, մենք դրած Աստծո խոսքն ենք փոխում, մենք դրած ինչ ենք անում, դիմացինին ենք ուզում փոխվի, բայց ոչ թե մենք։ Երկրորդ բանը, որ ուզում եմ ընթերցել Աստծո խոսքից, սիրելիներ, գտնվում է Հովանեսի ավետարան 15-րդ գլուխ 16 համարը։ Ուրեմն, առաջինը ես ուզում եմ, որ մեր մեջ հստակ լինի, մենք ապրում ենք, բայց այս ապրելը հիշենք, որ Աստծո քաղցրությունն է, որ մենք ապրում ենք, և Աստված ուզում է, որ
ամեն օրը ապրելով մենք ինչ անենք, ապաշխարենք սիրելիներ։ Աստծո քաղցրությունը, բարությունը մեզ պետք է տանի ապաշխարության։ Մենք տարիներով քրիստոնյա կարանք համարվենք, տարիներով գնանք եկեղեցի, աղոթքի, պատարագի, բայց չաճենք սիրելիներ Քրիստոսի մեջ, չաճենք։ Չկարանանք ապաշխարությունը ճիշտ ձևով ընկալենք, հասկանանք, ապրենք, որ ամեն օր մեր կյանքը նորոգված կյանք լինի։ Սա շատ կարևոր է։ Երկրորդ համարը, որ ուզում եմ ընթերցել, Հովանես 15:16-ն է, սիրելիներ։ Հիսուսը, որ խոսում է, ես եմ որդը, դուք ճյուղերը, հիշում եք այդ ամբողջը չկարդամ, ուղղակի 16-րդ տունը, ասում է, ոչ թե դուք ընտրեցիք ինձ, այլ ես ընտրեցի ձեզ և կարգեցի ձեզ, որ դուք գնաք ու պտուղ բերեք, և ձեր պտուղը մնա, որպեսզի ինչ որ իմ անունով հորից խնդրեք, տա ձեզ։ Հլը նայեք ինչ է ասում Տերը, ասում է, դուք ինձ չընտրեցիք, իրոք, մենք աշխարհի մեջ դեգերում ենք, Աստված ողորմություն արեց, մեզ կանչեց, գտավ, առաջի քայլը ինքը արեց, բայց երբ որ մենք արձագանքեցինք, ինքը ընդունեց։ Հիմա ինչ է ասում, ասում է, ես ձեզ ընտրեցի, ես ձեզ կարգեցի, որ դուք գնաք ու պտուղ բերեք։ Այս երկրավոր կյանքի մեջ որպես քրիստոնյաներ, մեր ամեն օրվա ապրելու իմաստը նախ առաջինը հիշենք, որ ապաշխարության կյանք լինի, և հասկացանք ապաշխարությանը, թե մտքով փոխվենք, նորոգվենք, թե սրտով, թե կյանքով, թե վարվեցողությամբ, թե կենցաղավարությամբ, սա է ապաշխարությունը։ Եվ դրան զուգահեռ Աստված ուզում է, որ մենք ինչ անենք, առաջինը գնանք և պտուղ բերենք։ Ես շատ էի մտածում, զարմացա, կարար ասել պտուղ բերեք, բայց ասում է, գնացեք, նոր պտուղ բերեք։ Շատերս այսօր չենք գնում։ Գնալը շատ կարևոր է, Աստված մեզ ընտրում է, դնում է այս աշխարհի մեջ, որ մենք գնանք, ուր գնանք, առաջինը գնանք մեր ընտանիքների մեջ, առաջի պտուղը որպես քրիստոնյաներ, մեր պարտականությունն է, ինչ անենք, ընտանիքի մեջ ունենանք այդ պտուղը, երկրորդը մեր հարևանների մեջ, երկրորդը եկեղեցում, եղբարակցունում, ամեն ուրեք, ուր որ Տերը կարաշնորթի, ասում է գնացեք և պտուղ բերեք, որն է այդ պտուղը։ Այս վերջերս եմ սկսել առնչվել ծառների խնամքի, չգիտեմ, բանի պահպանության մշակելու հետ, երբ է ծառը պտուղ տալի, սիրելիներ, ամբողջ տարին տանջվում ենք, դեղ ենք անում, փորում ենք, ետում ենք, հետևում ենք, սրսկում ենք և այլն, գալիս այդ պտղի պահը ուրախանում ես, Աստված էլ այսպես մեզանով ասում ուրախանա, հիշում եք անպտուղ թզենի, Հիսուսը մոտեցավ, տեսավ պտուղ չկա վրա, չէ, ինչ եղավ, անիծեց և թզենին ինչ եղավ, չորացավ, չլինի թե մենք էլ անպտուղ քրիստոնյաներ լինենք, Աստված չի ուզում է, որ մենք մեծ հրաշքներ անենք, բժշկումներ անենք, չգիտես ինչեր անենք, ասում եք գնացեք ու պտուղ բերեք, Աստված մեզ ընտրել է որպես իր վկաներ, Աստված այստեղ նստածներս, ես էլ ձեր հետ միասին, մենք Քրիստոսի վկան պետք է լինենք, սիրելիներ, Քրիստոսի վկան, մենք պետք է Քրիստոսի մասին վկայենք, որ այդ մարդու կյանքը Աստված ներգործի, փոխվի, պտուղ ունենա այդ մարդը, մեր պտուղը կլինի այդ հոգին, ով որ մեղքի գերությունից ազատվեց, գնաց դեպի Աստծուն, սիրելիներ, չէ որ ժամանակին էլ մարդիկ մեր համար հոգ տարան, որ ինչ լինենք, մենք պտուղ տանք, մեր համար հոգ տարան, որ մեղքի գերությունից կտրվենք, ազատվենք և գանք Աստծուն, և այսօր հերթը մերն է, մենք եկել ենք, դարձել ենք Աստծուն, նստում ու սպասում ենք, ինչի, Տիրոջ խոսքը ասում ընտրեցի ձեզ, ու դուք գնացեք ու պտուղ բերեք, սա շատ կարևոր մի բան է, սիրելիներ, ես ուզում եմ մի պատմություն պատմեմ մեր ազգի դարձից, լուսավորիչը երբ որ խորվիրապից հանում են դուրս, դու գիտեք, որ մինչև լուսավորիչը երկու առաքյալները, Թադեոս ու Բարդուղիմեոս առաքյալներն են գալիս Հայաստան, հերթով են եկել, իրար հետ չեն եկել, և այդ ժամանակ շատ եպիսկոպոսներ են իրանք կարգել Հայաստանի մեջ, դեռ Հայաստանի քրիստոնեությունը չենք ընդունել, լուսավորիչը վիրապից դեռ չի եկել, բայց քրիստոնեությունը հավատացյալները շատ են եղել այդպես, սա է պատճառներից մեկը, որ լուսավորիչը, երբ որ դուրս է գալիս տրթատի այդ միասին, ազգովի մեծ դարձ է լինում, որովհետև սերմերը ցանված են եղել,
Մարդիկ պատրաստ են եղել եւ դարձի են գալիս։ Բայց սրա հետ զուգահեռ սիրելիներ ծանր մի բան է տեղի ունենում։ Լուսավորիչը տրթատի հետ շատ-շատ են աշխատում։ Այդ տեսեք, որ ասում են գնացեք ու պտուղ բերեք։ Լուսավորիչ հայրապետն էլ, տրթատն էլ հասկանում են, որ քրիստոնեության մեջ պտուղ բերելը շատ կարևոր է, եւ ինչ էին անում, բոլոր գավառներում, քաղաքներում աշխատում են Քրիստոսի լույսը տարածեն։ Բայց խավարի լույսը դեռ հեռավոր գյուղերում, քաղաքներում եւ ասում է շատ իշխանական տների մեջ դեռ հեթանոսությունը, պիղծ սովորություններ, այս ամեն բանը դեռ մնացել էր, ամբողջովին չէին կարացել մաքրեին։ Եվ լուսավորչից հետո իր որդիները, կաթողիկոսներ լինելով, ովքեր էին Արիստակեսը, Վրթանեսը, չէ՞, եւ Արիստակեսը ասում է քաղաքական այդ իշխաններին, ամեն ջանք անում էր, որ Քրիստոսի մասին վկա էր։ Եվ ինչ արեցին, նախարարներից մեկը դավադրաբար սպանում է։ Մեկին մի գավառի թագուհին փող է տալիս, որ հանցագործները ճանապարհին բռնացնեն, Վրթանեսին սպանեն, հազիվ է կարող մազապուրս լինի։ Այն մեկին նենց են սպանում։ Դավադրությունը սենց նայում ենք մեր ազգի մեջ սենց մտած գալիս է։ Բայց ինչ ինձ ուրախացրեց, մեր եկեղեցու հայրապետները չեն մնացել նստած։ Ամեն ջանք ասում է իրանք անում էին, որ Քրիստոսի լույսը իշխանավորներին, հասարակ մարդկանց, ամենքին տարածեն ու ասեն։ Այսենց հայրապետներ ենք մենք ունեցել։ Եվ այսօր հերթը մերն է, որ Քրիստոսի վկան լինենք, որ գնանք ու պտուղ բերենք, սիրելիներ։ Տիրոջ խոսքը ասում է, ընտրեցի ձեզ, որ դուք գնաք ու պտուղներով լինեք, եւ ձեր պտուղը մնա, պտուղ բերեք, ձեր պտուղը մնա։ Այսօր, որ մենք մնացել ենք այդ մեր հայրապետների ցանված սերմերի, ապրած կյանքի, Քրիստոսի համար կյանքը դնելու պատրաստակամության հաշվին է, սիրելիներ։ Եվ մենք չմոռանանք մեր հայրապետներին, չմոռանանք ում ժառանգորդներն ենք, եւ այս բանի մեջ մենք էլ ջիր լինենք, սիրելիներ։ Ուրեմն ինչու ենք մենք այսօր ապրում, այսքան պատերազմ տեսանք, այսքան չարչարանք, այսօր ամբողջ աշխարհում պետություններ կան, ազգեր կան, վերացել գնացել են, բայց Աստված ինչի է թույլ տվել մենք, որ գանք հասնենք 2023 թվականը, որ մենք Աստծո քաղցրությունն ու բարությունը ճաշակելով մենք ապաշխարենք, սիրելիներ, առաջին, եւ երկրորդ, Աստծուն ճաշակելուց հետո ինչ անենք, նստած մնանք, չէ, ինչ պետք է անենք, գնանք ու պտուղ բերենք։ Այսօրվա աշխարը շատ կարիք ունի իրական քրիստոնյաների։ Իրական քրիստոնյաները այն մարդիկ են, ովքեր Աստծո խոսքը ապրելով են խոսում եւ քարոզում։ Եվ այսօր մեր համար էսի պատասխանատվությունը, ինձանից սկսած ձեզանից վերջացրած, այսօր այնքան են, կներեք, ես կոպիտ բառ եմ ասում, ադնարազվի քրիստոնյաներ, կներեք, ռուսերեն եմ ասում, այսօր այնքան ենք շատացել, մարդը մենակ Հիսուսի անունն է տալիս ու վերջ, ինչ գիտի ուզում է անում է, այսպես չի, սիրելիներ։ Իրական ապաշխարությունը խոսեցինք, ինչ է, մտքին օրոքությունը, իրական ապաշխարությունը սրտին օրոքությունը, իրական ապաշխարությունը վարվեցողության նորությունը, վարվեցողության փոփոխությունը։ Եթե այս աշխարհի ոչ մի բանից չեմ տարբերվում, իմ ի՞նչն է ապաշխարածը, մի Քրիստոս բառ ասելը, այսպես չի, սիրելիներ։ Մեր նայվածքը, խոսվածքը, ամեն բանը պետքա ջանանք աշխարհի առաջ, աղ ու լույս լինենք։ Սա շատ կարևոր է։ Մեր Նարեկ եղբայրը այստեղ է, մի դեպք հիշեցի, երկուսով մի տեղ աշխատում ենք, այդ ու մոտ, որ գնացել ենք, օգնենք, այստեղ են սենց անում։ Բայց դուք ոնց որ բան չեք, ցնդած հավատացյալ չեք, ոնց որ ուրիշ եք, տարբերվում եք, ասում եմ, ուրիշ ոնց ենք։ Ասեմ, աղբեր ջան, նորմալ մարդ ենք մենք, հավատացյալ, դու ինչ էիր պատկերացնում, զարմացել է, որ կարանք օգնենք, զարմացել է, որ իր հետ խոսում ենք, բայց չենք հայոյում, իր հետ խոսում ենք, չենք խափում, ինչ ասեմ, զարմացել է, ասում է, բայց գիտեմ, հավատացյալները պտի սենց տարօրինակություններ ունենան, ասեցի, դու գիտես, ես չգիտեմ, որ հավատքից ես խոսում, ասի, մեր հավատքը հայ առաքելական եկեղեցու հավատքն է, լուսավորչից եկած մեզ հասած, ուրիշ ոնց պետք է լինենք։ Դրա համար այս խավար աշխարհի մեջ Քրիստոսի իրական լույսը, մի փոքր լույսը կարող ամբողջ խավարը լուսավորի։ Փոքր մոմը ի՞նչ է, գիշերով եկեք ստեղ փոքր մոմ վառեք, տեսեք ոնց է լուսավորում։ Այո, ամեն մեկս
այդ մեր միջավայրի մեջ այդ փոքրիկ մոմերի նման լինենք, այդ փոքր լույսը շատ մեծ բան կանի մեր կյանքի մեջ։ Եվ չվախենանք, քաջ լինենք։ Այսօրվա մեր քրիստոնյաների նահանջը ո՞րն է։ Մենք վախենում ենք ճշմարտությունը խոսենք մարդկանց։ Այդ կեղտոտ բաներ անողները չեն ամաչում, իրանց կներեք վատ արտաքինը, վատ խոսքերը, վատ հագու կապը, վատ ապրելակերպը տարածում են, քարոզում են, ռեկլամ են անում, բայց ճշմարիտ քրիստոնյաներն էլ ամաչում են, ինչ անեն, ճշմարտություն ասեն։ Ուրեմն Աստված թող մեզ համարձակության հոգին էլ տա, սիրելիներ։ Քրիստոսի եկեղեցին, երբ որ վերնատանն էր, Սուրբ Հոգին եկավ, եւ ինչ եղավ, ասում է, զորություն ստացան։ Եվ այսօր մեր մեռելներից հարուցյալ Հիսուս Քրիստոսը այդ հարուցյալ զորությունը ամեն մեկիս տալիս է, մենք չենք օգտագործում։ Այդ զորության կանխողը մենակ մեղքն է, որ չի թողնում ամբողջական այդ զորությունը մենք օգտագործենք։ Դրա համար սուրբ կյանք ապրենք Աստծո առաջ, մաքուր կյանք ապրենք Աստծո առաջ, որ այդ հարուցյալ զորությամբ կարողանանք նորոգված մեր աշխարհի մեջ աղու լույս լինենք, սիրելիներ։ Տերը թող զորացնի ամենքիս, օգնի, որ մենք հասկանանք այս կյանքի նպատակը, որ Աստված ամեն օր քաղցր է, որ մեզ կյանք է տալիս, կյանք է շնորում, հենց այնպես չի տալիս, սիրելիներ։ Ուզում ա, որ մենք ինչ անենք, ապաշխարենք, ուզում ա, որ մենք ամեն օր մաքրվենք, նորոգենք, եւ որից հետո ա, որ միայն մենք կարանք ինչ անենք, Աստված ասի, ընտրեցի քեզ, դրեցի քեզ, գնա եւ պտուղ բեր։ Ուրեմն ամեն օրվա մեր գործն ասա, ոչ թե գործ, այլ ծառայությունը, նվիրումը, սերը պետք է լինի Աստծո համար գնալ եւ պտուղ բերել, սիրելիներ։ Այս էլ ասելով վերջացնեմ, մի կին ա լինում այդպես միսիոնար, անընդհատ ուզում ա գնա Չինաստան, չինացիներին ավետարան քարոզի, միշտ արգելվում ա, արգելվում ա, բայց սրտի մեջ շատ ա ուզում, որ գնա։ Հետո ես ամուսնանում այս աղջիկը, երեխեք ունենում, ինքը չի կարում գնա, բայց իր զավակներն են գնում եւ միսիոնարներ են դառնում այնտեղ։ Մենք չգիտենք ինչը։ Դավիթը մտածում էր տաճարը ինքը պետք է սարքի, բայց Աստված ասեց, չէ, դու չէ, ամեն բան պատրաստի քո որդին է սարքելու, Սողոմոնը պետք է սարքի, այո։ Դրա համար մենք էլ Աստծուն հանձնված ապրենք, թող Տերը ամենքիս առաջնորդի իր անվան ու փառքի համար, ամեն։ Քրիստոս հայրավ իմ եռելոց, սիրելիներ, օրհնյալ է հարությունը Քրիստոսի, ամեն։